Մարիա քաղաքի հարակից խաչ հուշարձանների տարածքը մաքրելու նախաձեռնության հեղինակը երգչուհի Լիլիթ Ավանեսյանն է, որը շուրջն է հավաքել Սայատ-Նովայի անվան երաժշտական քոլեջի իր ուսանողներին, հենց նրանք էլ կազմում են կամավորական ոչ մեծ խմբի կորիզը։ Ամեն ուրբաթոր մենք արդեն պայմանավորվում ենք վաղով գալու, ու հիմնականում իմ ուսանողներն էլ կան միացած, բարի կամավորներ կան քաղաքից միացած, որ արդեն երրորդ անգամ ասենց հստակ գալիս են ժամը ժամին։ Նպատակն է փոքրիկ ջանքերով օգտակար լինել հայրենիքին, նաև իրենց օրինակով վարակել մյուսներին։ Կամավորական խումբը արդեն երրորդ շաբաթն է, որ այսպիսի աշխատանքներով ենք զբաղվում, առաջինը այդ մեր ստադիոնի այդ ռմբակոծված մասն է, որ մաքրեցինք, եւ Ֆրոսիայի կողմը, երկրորդը արդեն սառույցներից մի քիչ այդ տրատուարները մաքրեցինք, երրորդն էլ մտածեցինք, որ պետք է մեր այս սուրբ տեղերը, որը ես նման ձև եմ ասում, որտեղ խաչը իմ համար արդեն սուրբ է, մաքրենք։ Մաքրման աշխատանքներին միացել են նաև ներքին գործերի նախարարության արտակարգ իրավիճակների պետական ծառայության աշխատակիցները։ Անվտանգությունից ելնելով սակրավորները նախ զննում են տարածքը։ Մենք իմանում ենք, ինչ տարածքի վրա են իրանք գրակել, շտեղ է ինչ ընկել, այս տարածքի վրա մաքրել է մեր տեղեկությունը, բայց ամեն դեպքում, եթե երիտասարդները դրանց աշխատանքներին տանում մաքրությանը, մենք միշտ պատրաստ ենք մեր երիտասարդների կողք լինենք ու իրանց անվտանգությունը պաշտպանենք։ Ստեփանակերտի մերձակայքում գտնվող 50 մետրանոց լուսատու խաչը շատերին է կանչում իր մոտ։ Ցավոք, այցերի արդյունքում ստացվում է այս պատկերը. դատարկ ու ջարդած շշեր, սննդի մնացորդներ, պլաստմասե տարաններ, պոլիէթիլենի տոպրակներ։ Կազմակերպիչներն ասում են, որ ցանկացողները կարող են միանալ իրենց խմբին։ Միայն բարերով չի, այլ աշխատանքի գործնեության շնորհիվ կարող ես վստահեցնել դիմացինիդ, որ դու իրոք հայրենիքդ սիրում ես։ Մենք մեծ սիրով ենք կատարում այս աշխատանքը եւ կոչ եմ անում բոլորին միանալ այս աշխատանքներին։ Ներկուստ հանգիստ ես, որ ինչ-որ մի բանով կարողացել ես օգնել հայրենիքին, ինչ-որ բանով օգտակար լինել։ Տարածքը մաքրելուց հետո կամավորները մոմ վառեցին, աղոթելով Արցախի խաղաղության ու հաջողության համար։ Բոհար Ռուստամյան, Դավիթ Հակոբյան, օր